Բարի լույս մեր շատ սիրելի հերոսազիտող, աշանանայինայիս գեղեցիկ օրը սկսում ենք տոնական տրամադրությամբ, քանի որ այսօր ուսուցիչ տոնն է եւ բոլոր ուսուցիչներին, մեր ուսուցիչներից սկսած, ավարտելով բոլոր ուսուցիչներին, շնորհավորում ենք եւ ասում ենք շնորհակալություն, որ դուք գաք ձեր հսկայական ահռելի ավանդի համար, որ դելեք մեր կրթության համար։ Բարի լույս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին։ Այսօր հոկտեմբերի 5-ն է, օրը 5:07-ի։ Ինչպես նշեց Էդգարը, շատ հետաքրքիր եւ այնպիսի տոն է, որ պետք է բոլորը շնորհավորենք եւ առաջին հերթին շնորհակալություն հայտնենք մեր ուսուցիչներին, այնուհետեւ աշխարհում գտնվող բոլոր ուսուցիչներին։ Եվ այսպիսով հարգելիներս, ուսուցչի օրը նվիրված տոն է, որը նշվում է ամեն տարի սկսած 1994 թվականի հոկտեմբերի 5-ից։ Տոնի գլխավոր առաքելությունն է, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք մեր ուսուցիչներին եւ տեսնենք, թե որքանով է նրանց աշխատանքը պիտանի մեր հետագա սերունդներին, ինչքանով են նրանք բավարարում մեր հետագա սերունդներին։ Օրվա ընտրությունը կապված է այն փաստի հետ, Էդգար, որ 1996 թվականին հոկտեմբերի 5-ին Փարիզում ՅՈՒՆԵՍԿՕ-ի եւ աշխատանքի միջազգային կազմակերպության կողմից հրավիրված համատեղ կոնֆերանսում այսպես ասած փաստաթուղթ է ընդունվել, որի անունն է ուսուցչի կարգավիճակի հետ կապված ուղեցույց, եւ դրանով իսկ նրանք որոշել են, որ հոկտեմբերի 5-ը պետք է նշվի որպես ուսուցչի միջազգային օր։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք բոլորիդ, մենք ձեզ շատ ենք սիրում, շնորհակալություն այն բոլոր գիտելիքների համար, որ ստացել ենք ձեզնից եւ որ ապագա սերունդը դեռ պետք է ստանա։ Միջև բանի վերջի զանգի տպավորություն արտահայտեց, որ սիրելի ուսուցիչներ, ձեր մեկ մազն էլ հին պատճառով է սպիտակել։ Եվ հենց խոսեցի ՅՈՒՆԵՍԿՕ-ի մասին, ՅՈՒՆԵՍԿՕ-ն էլ տալիս է բացատրություն, քանի որ հենց ինքն է հիմնել այս տոնը, ըստ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ուսուցչի օրը խորհրդանշում է ուսուցիչների կրթության եւ զարգացման բնագավառում ունեցած հսկայական ներդրման ճանաչումը, ընդունումը եւ գնահատումը։ Ուսուցիչների տոնը նշվում է ավելի քան 100 երկրներում, այդ թվում նաեւ Հայաստանում Education International-ի կազմի մեջ մտնող 401 անդամ կազմակերպությունների ջանքերով տոնը լայնորեն ճանաչվում է։ Ամեն տարի ԵԻ-ն սկսում է տոնի հասարակական ճանաչումը բարձրացնող արշավ ուսուցիչների ներդրումը ընդգծելու համար։ Իսկ ահա անդրադառնանք մենք Հայաստանի Հանրապետությանը, մեր երկրում որոշված էր, որ 2001 թվականից ուսուցչի տոնը պետք է նշվի հոկտեմբերի առաջին կիրակի օրը, սակայն 2010 թվականին օրենքի մեջ փոփոխություն տեղի ունեցավ եւ որոշվեց, որ 2010 թվականից սկսած պետք է ուսուցչի տոնը նշվի հոկտեմբերի 5-ին։ Էդգար, դու կհիշես ձեր դպրոցում այդ օրը ինչ որ արարողություն կատարվում էր։ Ես եթե անկեղծ ասեմ, չեմ հիշում ոչինչ ուսուցչի օրվա հետ կապված մեր դպրոցում։ Ահա, իսկ մեր դպրոցը հավանաբար դա ավելի ուշ է սկսել, ավելի լայն գործածություն ունենալ։ Ահա, այո, 2001 թվականից այ փաստորեն դու, այո, շատ անտեղի էր այդ հարցը։ Ես արդեն 4 տարի ավարտած եմ եղել դպրոցը։ Այո, իսկ մեր դպրոցում շատ հետաքրքիր ավանդույթ է ինձ ձևակերպել եւ ասեմ, որ դա այն հետաքրքիր եւ հաճելի հիշողություններից է, որ մնացել է իմ հիշողության մեջ։ Ուսուցչի տոնը բարձր դասարանի աշակերտները այդ օրը հագնվում էին դասական կոգիկ, սանրվածքի ինչ կցանկանային կանեին եւ փոքր դասարանի երեխաների մոտ գնում էին որպես ուսուցիչ։ Մնացած երեխաների մասը իբր ուսուցիչներ էին, ովքեր գալիս էին դասալսման, այո, ցածր դասարանային դասալսման, եւ շատ հետաքրքիր ավանդույթ էր, որը ինձ թվում է շարունակվում է մինչեւ այսօր։ Շնորհավորում եմ իմ բոլոր ուսուցիչներին, շնորհակալություն եւս մեկ անգամ ձեզ։ Իսկ այդ օրը վերաբերմունքի փոփոխություն կար ձեր մեջ, օրինակնացան կարելի հարգում էիք այդ օրը։ Այո, դե քանի որ այդ օրը դու գտնվում էիր, այսպես ասած, նրանց մաշկի այդ ամբողջ ցավը զգում էիր, արդեն հաջորդ դասերին մի քիչ sense մեղմացած էի լինում։ Եվ այսպիսով հարգելիներս, եւս մեկ անգամ շնորհավորում ենք, գեղեցիկ երաժշտական դաթար պետք է լինի մեր եթերում, այնուհետև մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք այսօրվա մեր տոն օրը։ Սիրելի հերոսադիտողներ, այսօր ուսուցչի օրն է, ովքեր նոր են միացել մեզ, պարզապես հիշեցում նրանց համար, եւ ասենք, որ կան շատ դաժան վարվեցողություններ աշակերտի նկատմամբ, երբեմն տեղին, երբեմն անտեղի, բայց ամեն դեպքում նրանք առկա են աշխարհի տարբեր երկրներում, տարբեր ձևերով։ Մենք հիմա ուզում ենք ներկայացնել, թե որ երկրում ինչպիսի պատճամիջոցներ կան։ Մենք գիտենք Տերթոդիկի մասին, հաճախ օրինակ ենք վերում, չէ՞։ Այսինքն մեր մոտ էլ եղել է Տերթոդիկը, բայց այս դեպքում արդեն Պակիստանում ենք ուզում ներկայացնել։ Պակիստանում աշակերտներին ստիպում են 8 ժամ ղուրան կարդալ, եթե երեխան բացակայել է դասից ընդամենը 2
Ռոպե, պատկերացնում եք 2 ռոպե ձեր երեխային ուշացնում եք եւ նա 8 ժամ ղուրան է կարդում։ Բայց իդեպ նաեւ Սամիայի աշակերտների նկատմամբ չի վերաբերվում։ Ծնողների ոչ, ուսուցիչների։ Հավանաբար այստեղ փրկվող միայն տնորենն է եւ նրա ազնակազմը։ Եվ այսպիսով հարգելիներս, մենք ժպտալով ենք ասում այս բոլոր տեղեկությունները, բայց ցում է լացելու բան է։ Իսկ Աֆրիկայում մինչև այսօր կան խիստ պատժի միջոցներ ամենափոքրիկ չարաճճիությունների համար, երեխաներին կապում են ծառի տակ, որի վրա կա կրետների բույն։ Հատկապես վերաբերվում է աղջիկներին, քանի որ այնտեղ աղջիկներին չի թույլատրվում դպրոց հաճախել, եթե նրանք գաղտնի կերպով լսում են դասը, ապա նրանց հասնում է այդ պատիժը։ Ախ, աղջիկ երեխաներ չի կարող կրթվածել։ Այո, առանձնացված է կոնկրետ տղաների դպրոցում, նրանք չեն կարող, եթե լսում են, այո, սովորում են։ Եթե լսում են, ապա արժանանում են հատկապես աղջիկները այդ պատճին։ Թե հասա ձեր ինչին է պետք մենք տղաների դասը լսենք։ Ձեր ուսուցիչն շատ ավելի լավն է, քան տղաների ուսուցիչը։ Լիբերիան եւ Քենիան սրանից հետ չեն մնում, այնտեղ էլ երեխաներին ծեցում են մտրակով։ Իսկ Միանմայում Էդգար շատ ավելի վատ է ամենասովորական չարաճճիության համար, դա այն է դասի ժամանակ խոսել, չգիտեմ, չարաճճիություն անել 1-2 րոպե ուշանալ, վազել դասամիջոցին անգամ, դա ձեռնափայտով խփում են երեխայի սրունկներին, ձեռքերին եւ հետույքին ամբողջ դասարանի մոտ, եւ կա մեկ սարսափելի պատիժ եւս, աշակերտին պարտադրում են նստել ձեռքերը խաչած, որից հետո այսպես կոչված ուսուցիչը քաշում է նրա ականջները եւ այդ ամեն ինչը ամբողջ դասարանի ներկայությամբ։ Իսկ ինչ է կատարվում քաղաքակիրթ Եվրոպայում, նա նույնպես իր բաժամիջոցներն ունի, օրինակ Մեծ Բրիտանիայում 2011 թվականին պահպանողական կուսակցությունը առաջ քաշեց խիստնելու հանգամանքը եւ նրանք ասում են, որ երեխաները դարձան ավելի սանձարձակ, շատ ավելի ժամանակ են տրամադրում հենց դասի ժամանակ ինտերնետին, համացանցին եւ այնտեղ նույնպես խստացումներ են ունեցել, կոնկրետ հստակ չէ ինչ խստացումներ, բայց այնտեղ նույնպես ավելի խստացումներ են ունենում։ Ֆրանսիայում եւս կա պատճելու ինչ որ միջոց, բայց խեղճ երեխաներին այնտեղ պատժում են իրենց ծնողների պատճառով։ Ֆրանսիայում այսպիսի օրենք կա, եթե երեխային ծնողները ուշ են վերցնում դպրոցից, ապա պատիժ է հասնում երեխաներին, եթե 2 անգամ են արդեն ծնողները ուշանում, դա ավելի խիստ պատժի է հանգեցնում։ Բացի այդ, ծնողների այդ արարքի պատճառով երեխաների վարքի համար նշանակում են անբավարար։ Գերմանիան մի շատ դաժան բան ունի, առաջին հայացքից դե եվրոպական երկիր ինչ կարող է անել այնտեղ, ոչ մտրակում են, բայց մի պատիժ կա, որի երեխաները կրակի պես դողում են, եւ դա սա է, եթե երեխան ստացել է անբավարար բալերի քանակ, այսինքն նրա բալերը չի բավարարում կոնե ինչ-որ մի սահմանված սանդղակի, ինչ են անում, ամառվա ամիսներին նրան գալիս են դասի, հրաշալի է, 3 շաբաթ ամեն օր նրան գալիս են դասի եւ իդեպ ծնողների վճարելու հաշվին, ծնողները պետք է վճարեն այդ ուսման process-ի համար եւ նրանց երեխաներին, որ երազել են այդ արձակուրդը վերջապես եկավ, չեկավ տղա ջան, 3 շաբաթ դու պետք է ամեն օր դասի գնաս եւ պապայի փողերի հաշվին։ Եթե անկեղծ, ես շատ կցանկանայի, որ այս օրենքը գործեր նաեւ Հայաստանում։ Իսկապես։ Այո, իսկապես։ Եթե կա սահմանված սանդղակ եւ աշակերտը չի հասնում այդ սանդղակին, ուրեմն թողնա զրկվի իր ամառային արձակուրդներից։ Լավ, ոնց ասես։ Հրաշալի է։ Եվ այսպիսով հարգելիներս, շարժվում ենք առաջ։ Այժմ պետք է տեսնենք, թե ինչ հետաքրքիր տեսանյութ է պատրաստել մեր ռեժիսորը։ Գնացինք։ Ողջույն։ Տարվա յուրաքանչյուր սեզոնի համար նորաձևությունը թելադրում է իր պահանջները, տրենդները, եւ աշունն էլ այս հարցում բացառություն չէ։ Այսօր ծանոթանանք այն 10 ամենաանրաժեշտ իրերի հետ, առանց որոնց աշունը անհնար է պատկերացնել։ Գործված սվիտեր, երկարաճիտ կոշիկներ, կարդիգան, սև ջինսե տաբատ, կաշվե բաճկոն, հաստ վերարկու, գործված գլխար, հովանոց եւ դե իհարկե շարֆ։ Էլ ինչ աշուն առանց ամենանուրբ, ամենաեթերային եւ ոճային աքսեսուարի՝ շարֆի։ Շարֆերը երբեք դուրս չեն գալիս նորաձևությունից, ուստի կարելի է համարձակորեն գնել նորանոր մոդելներ ու չվախենալ տանուղ տալուց։ 2017-ի համար դիզայներները շարֆերի online տեսականի են առաջարկում, սկսած ամենաերկար եւ բարակ մոդելներով, վերջացած գործված կամ նույնիսկ մորթյա մոդելներով։
Տեսակների հարցում կողմնորոշվեցինք, բայց ոչ պակաս կարևոր է այն գեղեցիկ կրելը։ Միասին դիտենք շարֆ կապելու մի քանի պարզ եղանակ, դե իսկ հետո կհանդիպենք։ Վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի Ֆորտունա սեր հեռուստադիտողներ, միացել եք Ֆորտունա մարզայինին, եթերում Բացենյակն է։ Այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատում են Էդգարի եւ Արփինեն, առիթը չենք բաց թողնում եւ եւս մեկ անգամ շնորհավորում ենք մեր բոլոր ուսուցիչներին, ցանկանում ենք, որ դուք միշտ երջանիկ լինեք եւ ձեր գործում առաջինը լինեք։ Եվ այսպիսով շարունակում ենք այն երկրների ցանկը, թե որտեղ ինչ պատիժ է հասնում աշակերտներին, եւ այսպիսով հասել ենք Կորեա։ Կորեայում կրթական համակարգը իր մեջ ներառում է երկու բաժի տեսակ՝ անհատական եւ խմբակային։ Անհատականի դեպքում ուսուցիչը ամբողջ դասարանի առաջ ցուցափայտով հարվածում է երեխայի տարբեր մարմնի մասերին, մարմնի տարբեր մասերին, իսկ ահա երկրորդի ժամանակ, եթե մի երեխա կատարել է ինչ-որ սխալ, ապա դրա պատճառով պատժվում է ամբողջ դասարանը։ Նրանք կանգնում են դասարանում, միմյանց ձեռք են բռնում, պարզում են դեպի վերև եւ այդպիսով ստանում են իրենց պատիժը։ Ես կարծում եմ, դա շատ արդյունավետ միջոց է։ Մեկը բոլորի համար, բոլորը մեկի համար։ Սա նույնպես իհարկե գաղտնիք չեմ ես համար, որ գործում է բանակում, երբ որ ինչ-որ մեկը հետ է մնում, բոլորը դրա պատճառով հետ են դառնում վազքի ընթացքում։ Այո, ես նույնը գործում է նաև թատրոնում։ Այո, դա ցավալի է, բայց իդեպ դա թե օգնում է պատասխանատվության մղել, այսինքն այդ դեպքում ղեկավարը ինքը միայնակ չի ունում պատասխանատվության հրելու, արդեն ով դժում է, նրանք են պատասխանատվության հրավիրում այդ մարդուն եւ բոլորով նաեւ թիմ է դառնում, կարծում եմ։ Այո, պետք է շրջանցել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները, այնտեղ նույնպես կան պատժամիջոցներ, եւ ասեմ, որ ամեն նահանգ, քանի նահանգություն ունի, ամեն նահանգ ունի իր ուսման, այսպես ասած, ընթացակարգը, եւ կա բալային տարբեր համակարգեր, բայց նաեւ իհարկե նրանք առանձնանում են իրենց պատժամիջոցներով, հատկապես ավելի խիստ նահանգներն համարվում այս առումով Ալաբաման, Ջորջիան եւ Արկանզաս, հատկապես Ալաբամայում վերջերս մի երեխայի ուսուցիչ ծեցել էր առանց հարցնել ներս մտնելու համար, եւ նա իրեն արդարացրեց, որ ես իրավունք ունեմ, որովհետեւ առանց հարցնելու էր մտել։ Այսինքն այնտեղ մենք ասում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բայց այնտեղ ամեն մի նահանգ, մի կարելի ասել երկիր է, որովհետեւ ամեն մեկ ունի իր օրենքները։ Ահա, եւ այսպիսով ԱՄՆ-ում եւ Կանադայում հիմնական ամենախիստ պատիժը համարվում է այն, որ աշակերտը սխալ գործելու դեպքում զրկվում է դպրոց հաճախելուց, իսկ եթե երեխային պատժել են դասի ընթացքում ինչ-որ անկարգություն կատարելու պատճառով, ապա ծնողին ստիպում են, որպեսզի երեխային տանի հոգեբանի մոտ, որպեսզի պարզեն, թե ինչի համար է երեխան դասի ժամանակ կողքինի հետ խոսացել կամ չգիտեմ, այդպիսի ինչ-որ շատ թեթև սխալների պատճառով։ Ռուսաստանում եւ
Ուկրաինայում եւս գործում են այդպիսի դպրոցներ, օրինակ Կիևի շրջանի դպրոցներից մեկը հայտնի դարձավ նրանով, որ եթե աշակերտը կատարում է այդ փոքրիկ չարաճճիությունները, անգամ ուշանում է 1-2 րոպե, ապա նրան եւ եթե հաճախում է դպրոց ոչ համապատասխան զգեստով, նրան հենց այդ պահին լուսանկարում են եւ այսպես ասած նրանք ունեն ամոթի ցուցանակ, փակցնում են այդտեղ, այո, փակցնում են այդտեղ եւ վիրավորական գրություններ են գրում։ Շատ ված եմ։ Կամ էլ գցում են համացանց եւ տակը ված կոմենտներ են երևի, թե։ Այս այսպիսին է 21-րդ դարի դպրոցները, յուրաքանչյուրս պետք է գիտակցեն, որ ամեն մի երեխա վառ անհատականություն է եւ պետք է նրա նկատմամբ շատ ավելի զգույշ լինել։ Ես չեմ բացառում խիստ լինելը, որովհետեւ իրապես ես օրինակ ռուսերենից թույլ եմ եւ մինչեւ հիմա դրա համար դժուր եմ, շատ հաճախ ինձ կարիք լինում ռուսենի ավելի լավ իմացության, եւ ես անկեղծ ասած, որ նստած նայում էինք մեր սցենարը, մտովի գնացել էի դպրոց եւ ասում ինչի՞ չէր իմ նկատմամբ խիստ, եւ ընդհանրապես ինչի՞ չէր խիզմը ռուսենի ուսուցչուհին։ Եթե նա խիստ լիներ, ես լավ կսովորեի։ Այսինքն խիստ լինելը շատ կարեւոր է։ Օրինակ թատրական ինստիտուտում ունեինք Հանեսյան ազգանունով մի փիլիսոփայության դասախոս, եւ հավատացեք, եթե իմ մեջ մի քանի բան մնացել է փիլիսոփայությունից, դա նրա խստության արդյունքում է։ Հետարքիրը ոչ մեկ չէր կարում ճողոպրել նրանից։ Ինչ ծանոթ ուզում էին մեջ գցեին, ամենաանկարգ աշակերտն էլ պետք է գոնի ինչ-որ բան սովորեր, անգամ ռեկտորը ոչ ոք չէր կարողանում նրան գնահատական դնել։ Ես էլ արդյունքում շատերը սովորեցին փիլիսոփայություն, շատ բան իմացան։ Ինչ եմ ուզում ասել, մենք խոսում ենք խստություններից, բայց խստությունը չափի մեջ շատ կարևոր հանգամանք է։ Ինչքան տալիս ես երեխային ազատությունն, ա շատ ավելի վատ որակի կրթությամբ է մեծանում։ Դրա համար պետք է պահել բալանսը, եւ թե խիստ լինել, եւ թե կարողանան, ինչպես ասում են, թե դեղել, թե եղել։ Այո, հասկանալ, որտեղ պետք է լինել խիստ, որտեղ պետք է լինել մեղմ։ Աշուշտ։ Այո։ Ինչպես այսպես բանաստեղծական հանգերով ավարտեցիք, այո, մեղմ, սեղմ։ Շարժվում ենք առաջ հարգելիներս։ Եվս մեկ անգամ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին։ Եթերում բաց սենյակն է եւ այս վաշնում արդեն մենք ընդունել ենք մեր հյուրին։ Եվ այսպիսով այսօրվա մեր հյուրն է Գևորգ Չաուշի անվան համար 24 միջնակարգ դպրոցի տնորեն Հովսեփյան Հասմիկ։ Բարի լույս։ Բարի լույս բոլորին։ Ինչպես է տրամադրությունը։ Գերազանց։ Ուզում ենք շնորհավորել մենք ձեր տոնը, ցանկանալով որ միշտ լինեք այսպես գեղեցիկ, միշտ ձեր տեղում մնաք եւ ձեր դպրոցը էլ ավելի ծաղկի եւ բարգավաճի։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Ես ինձ սրտան շնորհավորում եմ եւ շատ ուրախ եմ, որ դուք եք հենց այսօր մեր տաղավարում, որովհետեւ իրապես դուք հրաշալի օրինակ եք, թե մանկավարժի, թե տնորենի, մի խոսքով այդ ամենը հրաշալի կերպով խտանում է ձեր մեջ եւ կարելի է անվերջ տեսնել եւ սովորել ձեզնից։ Շնորհակալություն։ Ինչպես եք սկսում սովորաբար ձեր օրը։ Շատ հախորն եւ բուրըն։ Մի ընտանիքում, որտեղ առավոտյան դպրոց են պատրաստում գնալու թորնիկներ, հարս ու աղջիկ, բնականաբար շատ բուրն է սկսվում եւ շատ վախ։ Եվ ինչ որ փոփոխություն կար բոլոր առավոտների եւ այսօրվա մեջ, որ գիտեի գալու եք եւ հյուրընկալվելու եք մեզ։ Անշուշտ փոփոխություն կար, որովհետեւ մական սրտատրոփությամբ սպասել եմ այն տարվան, երբ կլրանա մեր դպրոցի հիմնադրման 40-ամյակը, ու այնպես ինչպես երեխաները սրտատրոփ ստացում են ամանորյա տոներին ու նվերներին ակնկալում Ձմեռ պապիկից, ու երկար ժամանակ հավատում են այդ հեքիաթին, այդպես է 12 տարի սպասել եմ, որ գալու է այն օրը, երբ լրանալու է դպրոցի հոբելյանական տարին, ու ինչ եմ անելու ես այդ օրը։ Դրա համար հրաշալի է ինձ համար հոկտեմբերի 5-ը, մի քանի առումով, այն ուսուցչի տոնն է ու գերազանց տոնն է նա, այն հաճելի է, եւ որովհետեւ երևի տարվա 365 օրերի մեջ այսօրն է ուսուցիչը արժևորվում, այն հրաշալի է, որովհետեւ իմ դպրոցը 40 տարեկան է ու շատ երիտասարդ, եւ հրաշալի է, որտեղ ես անակնկալ եմ պատրաստել իմ ուսուցիչների համար։ Այսպես որ ակնկալում եմ գեղեցիկ լուսաբաց եւ հաճելի մայրամուտ։ Ահա։ Փորձենք այդ անակնկալը մի փոքր ձգձգել ավելի հետաքրքիր լինելու համար։ Ինչ որ ավանդույթ կա համար 24 դպրոցում, որ յուրաքանչյուր տարի հոկտեմբերի 5-ին տեղի է ունենում։ Այո։ Դա մեզ դասամիջոցն է, որ մենք անցենք աստեն բոլորիս միասին, տնորենը իր բարեմաղթանքն է հղում բոլորին, պարտադիր, այդ օրը ցանկալի է, որ աշակերտները ունենան իրենց անակնկալը, և դա յուրովի աշխորհուրդ ամեն տարի նոր անակնկալ է պատրաստում, այնը սկսում է 8-ից, ուսուցիչներին մեկական ծաղիկներ նվիրելով, սովորաբար մենք նաև ինքնավարության օրեր ենք ունենում, այսինքն աշակերտները դաս են պարապում տարվա մեջ 2 անգամ, ուսուցչի օրը և ապրիլի 7-ին, այնպես որ ինձ համար էլ կան անակնկալներ, ու ես հիմա չգիտեմ էլ թե ինչ
չէ լինելու այսօր, երբ որ ես դպրոց գնամ, այսինքն ինչ են պատրաստել ինձ համար փոխտնօրենները եւ աշխարհորդը, հաճելի անակնկալներ, եւ ես ունեմ իմ անակնկալը դպրոցին։ Ահա, ձեր անակնկալին ասում եմ, մենք այսօրվա վերջում միայն կհրապարակենք։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն այս տոնը սկսեց ուսուցչի դերը ավելի ընդգծելու համար։ Կոնկրետ ինչ կարիք ունի այսօր ուսուցիչը, որ կարծում եք դեռ նրա դերը այդքան նշանավորված չէ, դեռ տպավորված չէ մեզ համար, որ նա շատ ավելին արժանի է անելու։ Այս ունենք ուսուցչի կարևորման։ Այո, կարծում եմ ունենք։ Տեղեկատվության այս հարահոսում եւ խառնի խորն անկառավարելի տեղեկատվական գործընթացում հաճախ տարբեր մարդիկ, ովքեր ժամանակին թեպետ ունեցել են ուսուցիչներ եւ ծնողներ, բայց իրենց թույլ են տալիս սխմել համակարգչի տարա նիշերին եւ ուսուցչի հանդեպ արտահայտվել այնպես վայրի վերո, այնպես անիմաստ եւ անհիմն ձևով, կարծես իրենք դպրոց չեն գնացել, չեն ունեցել առաջին ուսուցիչ կամ դասվար կոչվող սրբությունը, ուղղակի ապշում ես, այսօր առավել քան երբեւե կարիք ունենք ուսուցչի հեղինակության եւ վարկանիշի պահպանման ազգովի եւ պետականորեն։ Ինչ մարտահրավերներ ունի այսօր դպրոցը, հատկապես 24-րդ։ Առաջին հերթին մարտահրավերը դա աշակերտ քանակն է։ Առաջին հերթին բոլոր դպրոցների համար խնդիրը աշակերտ քանակն է, այնքանով, որքանով որ դեռ շարունակվում է աշակերտ քանակով ֆինանսավորումը դպրոցներում։ Բայց դեռ տարիներ առաջ, մի տարի առաջ, երկու տարի առաջ, ամեն դեպքում ես գիտեմ, որ 24-րդ դպրոցը ավելի առաջատար է աշակերտներն ընդունելու։ Անշուշտ առաջատար է, բայց հավանաբար բոլորս գիտենք, որ ինչքան տունը բարենորոգված է, այնքան նա խնամքի կարիք ավելի շատ է զգում, եւ ինչքան որ պահանջը դրվում է մաքրության եւ հաջողությունների ճանապարհին, բնականաբար նորագույն տեխնոլոգիաներ, վերապատրաստումներ եւ այլն, այդ ամեն ինչը ենթադրվում է նոր բյուջետային ներդրումներ, նոր ֆինանսական ներդրումներ, այսինքն դպրոցը մաքուր, կոկի, գեղեցիկ եւ մրցակցելի պահելու համար անպայմանորեն պետք է ֆինանսական նոր միջոցներ, այստեղ իհարկե մենք ունենք նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների հարահոս զարգացման հետ, որի հետեւից մենք պետք է չգնանք, այլ պետք է առաջ ընթաց լինենք, այս իմաստով փող միշտ էլ պետք է։ Բայց փառք Աստծո, այո, մենք աշակերտի խնդիր չունենք։ Շատ ենք լսում հատկապես ուսուցիչներից, երբ որ ասում են ուսուցչի գործը անգնահատվող աշխատանք է։ Արդյոք դա այդպես է։ Ես այդ կարծիքին չեմ, երբ որ ես խոսեցի պետականորեն վարկանիշի բարձրացման մասին, դա բոլորովին այլ հարթություն է։ Ոչ, ես կարծում եմ ուսուցչի գործը ամենագնահատված գործն է, որովհետև ինչ է պետք ուսուցչին։ Հենց դրանից է գալիս հարցը. Ինչ է պետք ուսուցչին, ինչով է ուսուցիչը գնահատված գո։ Իր երեխաների արևի ճառագող հայացքը, ծնողների են քաղցր խոսքը, որ երբ որ դպրոցում որևէ հանդիսություն կամ միջոցառում է լինում, միշտ հայտնվում է ինքնաբուխ եւ մի քիչ կծկտուր խոսք ունեցող մի ծնող, հատկապես տատիկ, ով ուզում է իր սրտի խոսքը անպայման հղել ուսուցիչներին, միշտ հայտնվում է մի աշակերտ, որ չի նայում մատյանում իր դրած գնահատականներին եւ բանակից արձակուրդ գալու առաջին իսկ պահին շնետում է իր ուսապարկը ու վազում է դպրոց փաթաթվելու իր ուսուցիչներին, միշտ հայտնվում են տաքսի վարորդներ, միշտ հայտնվում են հյուրանոցներում, ճանապարհներին, մայրաքաղաքում, հայտնվում են որոշմի Լոռից եք, Վանաձորից եք, իսկ կարող է Բանգլադեշից եք, վայ իմ ուսուցիչներ, այս ինչի աշխատում է դեռ, ինչպես կարելի է դա փոխարինել որևէ համարժեք այլ գնահատականով։ Ես կարծում եմ, որ ուսուցիչները այսօր Հայաստանում ժողովրդի կողմից գնահատված են։ Իսկ դրա համար հատուկ աշխատանք տարվում է, կարծում նաև տանը կարիք է, որպեսի ծնողները երեխային ուսուցանեն ակնածանքով վերաբերվել ուսուցչին։ Աշխատանք տարվում է թե երեխաների նկատմամբ, թե ծնողների նկատմամբ, որպեսի շատ ավելի հարգալից լինեն, քան է։ Եթե ես հիմա տեղայնացնեմ, անպայմանորեն պիտի տեղայնացնեմ, որովհետև ես չեմ կարող խոսել ուրիշների մասին, բայց դաստիարակությունը երկարատև գործընթաց է եւ այն պահանջում է երեք կողմերի մշտական դաստիարակություն, այսինքն երեք կողմը՝ դա ծնողն է, ուսուցիչը եւ երեխա։ Եվ դաստիարակությունը փոխադարձ պրոցես է, փոխ ներգործում պրոցես է։ Իսկ ո՞ր պահին, որ դպրոցի տնօրենը կամ ղեկավարությունը մտածեն, որ իրենց գործը միայն երեխային դասատվության պրոցեսն է, այդ դպրոցը անպայման տանուլ կտա։ Համենայն դեպս ես այն կարծիքին եմ, աթարի շնոր հանդես է, այբենանի հանդես է, ծնողը երեխային դպրոց է բերում, յուրաքանչյուր պահ, եթե մարդը արդեն կանգնած է ղեկավարման վահանակի մոտ, նա պիտի հասկանա, որ ինքը պիտի չհոգնի դաստիարակություն կոչվող այդ հարահոս գործընթացից, ինչպես հակնել դպրոց մտնելուց առաջ, ինչպես խոսել երեխայի հետ։ Մենք սեմինարներ ենք ունենում երիտասարդ ծնողների համար եւ յուրաքանչյուր միջոցառման, յուրաքանչյուր հարմար պահի, յուրաքանչյուր ամբիոն ղեկավարը կամ ուսուցիչը պիտի օգտագործի այո
ես կարծում եմ նաև պարտադրաբար պիտի օգտագործի ուսուցչի աշխատանքի հանդեպ, դպրոցի հանդեպ հարգանք և հեղինակության ծիլերը սերմանելու, անպայմանորեն պիտի օգտագործի։ Որն է ճակերտավոր ասված ձեր գաղտնիքը, որ դուք լավ տնորեն եք և սիրված տնորեն եք։ Չեմ կարող ասել, որ դա գաղտնիք է, պարզապես գիտեք ինչ, ամեն առավոտից մինչև երեկոն գած ամբողջ ժամանակահատվածում իմ միտքը չի դադարում պրպտելուց, ինչ անեմ, որ ուսուցչի համար այսօրը հետաքրքիր լինի, որ ուսուցչի աշխատատեղը լինի նրա համար հաճելի, որ առավոտները խաղաղ բացվեն, հասկանում եք, դրան պիտի գնալ, այդ ամեն ինչը, երկու օր, մի քանի օր առաջ, սեպտեմբերի 21-ի անկախության օրվա կապակցությամբ ֆիզկուլտուրայի ուսուցչուին կազմակերպել էր դասարանական ընդհանրին միջոցառում, ու երբ որ ինձ հրավիրեցին, ես մտածում եմ, որ էլի սպորտային հերթական միջոցառում պիտի լինի, որտեվ դասակը ֆիզկուլտուրայի ուսուցչուին էր Աղաջանյան Տանյան, գնացի, պարզվեց, որ գրական երաշտական հանդիսություն է, և աշակերտներից մեկը ասաց, անկախությունը թանկ է, նա արժե օրը մեկ զինվոր։ Ամբողջ մարմնով սփշակաղվեցի, բայց երեխան ասաց ճշմարտությունը։ Այսինքն յուրաքանչյուր օր պետք է մտածել, ինչ ես զոհաբերում դու։ Զոհաբերում ես քո ժամանակը, քո հանգիստը, քո ընտանիքին հատկացվող այն ժամանակահատվածը, որ միգուցե քո երեխաները կուզենային, որ իրենց հետ ավելի շատ լինեիր։ Զոհաբերում ես քո հանգստի ժամը, երբ ընթերցում ես նորություն առաջինը դու իմանալու։ Ընթերցում եմ եւ համացանցով, եւ նորից գիր կոչված այն թանկարժեք մասունքը, որ կամաց-կամաց ետ է մղվում։ Զրուցում ես ավելի առաջատար դպրոցների հետ, տնօրենների հետ, փնտրում ես մրցակցելի լինելու համար ցանկացած նորություն, եւ այդ նորությունը ուզում ես առաջինը դու մատուցել։ Ինչպես նաև գնահատում ես ուսուցչին, յուրաքանչյուր փոքր, յուրաքանչյուր մրցիկ դու մի գնահատված լինել, ամեն մի փոքր բան պիտի գնահատել, հետո գալիս է վտանգավոր պահը, գնահատականները պետք է լինեն համարժեք, որ փոքր և մեծ աշխատանքները չխառնվեն, այն փոքրի մոտ մեծ աշխատողն էլ հանկարծ նսեմացած չզգա, որ նրա աշխատանքը նրան հավասարվեց, այսինքն տնօրենի խնդիրը նաև ճիշտ և ժամանակին գնահատելն է, և գնահատման տարբեր ձևեր ու մեթոդներ գտնելն է, և աշակերտներին, և աշխատակիցներին։ Շատ է ասվում, կներես Էդգար, շատ է ասվում, որ մեր դարում, համակարգիչների դարում, երեխանները և առհասարակ մարդիկ քիչ են ընթերցում գիրք։ Այ ձեր աշակերտների օրինակով ինչ կարծիքի եք, արդյոք դա այդպես է։ Ընդհանուր առմամբ տենդենսը կա քիչ ընթերցելու, բայց նորից եմ ասում, ուսուցիչը չպիտի հոգնի պահանջելուց, օրինակ ծառայելուց, մատուցելու գրքի տողատակերում թաքնված այն քաղցրությունը, որը չես կարող գտնել համացանցում։ Իսկ եթե մենք հիմա բոլորս գիտենք, որ այն ու ամենայնիվ երեխան կարճած է համացանցից, որը պիտի կարողանալ այդ համացանցը գործիք դարձնել, ուղղվադասը ավելի արդյունավետ լինելու, իսկ նրա ժամանակը ծանրաբեռնել համացանցից կոնկրետ ուղղվածությամբ նորություններ հայթայթելու մեջ, որպեսզի երեխան այդ համացանցի կարճատությունը կարողանա օգտագործել նպաստ իր ուղղվադասի։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, եւս մեկ անգամ շնորհավորում ենք, ցանկանում ենք, որ միշտ ժպտակ, միշտ գեղեցիկ լինեք և միշտ գնահատված այնպես, ինչպես որ այսօր եք։ Ես էլ ուզում եմ օգտվել առիթից և շնորհավորել, ուզում եմ առաջին հերթին շնորհավորել իմ գործընկերներին, Վանաձորի բոլոր տնօրեններին, կրթության համակարգի ղեկավարներին, ուզում եմ շնորհավորել իմ գործընկեր բոլոր ուսուցիչներին, ուզում եմ մասնավորեցնել և շնորհավորել իմ դպրոցի ուսուցիչներին։ Ուզում եմ, որ առավոտները խաղաղ բացվեն Հայաստանում, ուզում եմ, որ ամեն օր արևը իր անվախճան երթը սկսի հայկական լեռնաշխարհի երկնակամարում, և ամեն օր ուսուցիչը արթնանալով աշխատանք ունենա, որ կարողանա դպրոց կոչվող չարչարկված ճանապարհով գնա տաճար և սկսի ուխտավորի իր ամենօրյա աղոթքը, որ երեխան տուն ունենա ու տանիք, որ երեխան ծնող ունենա, ծնող աշխատանք ունենա և բարեկեցություն, որ հայրենիքը անթիվ անհամար երեխաներ ունենա և այդ երեխաները կրթություն ունենան, մենք ունենանք կրթված սերունդ և լինենք աշխարհում մրցակցելի, որ դպրոցը դեմք ունենա ու դիմագից, որ տնօրենը հեղինակություն ունենա, շատ բան եմ ուզում։ Ուր էլ որ լինեմ, ես ոչ թե ման եմ, այլ մահկանացուն, ոչ թե ամբարն եմ, ամուր ու անտակ, այլ այն սերմացուն, որ ամբարվել է վաղված բերքի հույսով անհամար։ Ուր էլ որ լինեմ, ես ոչ թե լեռն եմ, այլ լեռնաքարը, ձեր ճանապարհին վարդաշող ցողն է, վարդին բույժ տվող, վարդին կյանք տվող հողն եմ անարատ։ Ուր էլ որ լինեմ, ձեր սեղանների հոգին թույն թանող անուշ տաղն եմ ես, ձեր խոսքի բար ու բանի առաջին բառն եմ։ Ուր էլ որ լինեմ, մոր համար այնքան ցանկալի մանկան բարուրն է։ Ուր էլ որ լինեմ, ինչ էլ որ լինեմ, ես ամենից առաջ ուսուցիչ եմ։ Շնորհավորում ենք։ Բրավո։
Տիկին Հասմիկ Հովսեփյանն էր, իր որ ճոխությամբ, խոսքի հմտությամբ, գեղեցկությամբ շնորհակալություն ձեզ եւս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր մանկավարժներին։ Թողորը բարի բացվի բոլոր ուսուցիչների համար եւ բարի ավարտ ունենա։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ, մեր սիրելիներ, ցանկանում ենք, որ ձեր գործը միշտ գնահատված լինի։ Մնացեք Ֆորտունա մարզանի եթերում, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Եվս մեկ անգամ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Հիշեցնում ենք, որ այսօր հոկտեմբերի 5-ն է, օրը 5:07 ուսուցիչների միջազգային օրը, եւ մենք շարունակում ենք այս բաժնում էլ ձեզ ենք ներկայացնելու, թե աշխարհի աշակերտները ինչ են ուտում դպրոցներում։ Եվ այսպիսով 2014 թվականին փորձել են քննել եւ պարզել, թե լանչին ինչ են սովորաբար ուտում Ամերիկայի եւ աշխարհի մի քանի այլ երկրներում դպրոցականները։ Եվ այսպիսով նրանք ուղևորվել են Ասիա, Եվրոպա, Աֆրիկա, Հարավային Ամերիկա։ Նրանք պարզել են, որ այդ երկրներից շատերը դպրոցում լանչ չի վաճառվում, եւ որը որ եթե վաճառվում է, ապա համարվում են պրեմիում դասի ուտելիք։ Իսկ հա թե որ վաճառվելու դեպքում։ Այո, անգամ վաճառվելու դեպքում, իսկ հա թե որ երկրում ինչ են ուտում, կպարզենք հենց այս պահին։ Չնայած Միացյալ Նահանգներում երեխաներ լանչ են անում դպրոցում, բայց շատ այլ երկրներում նրանք ստիպված են իրենց հետ տներից բերել ինչ-որ բան ուտելու, կամ մեծ դասամիջոցին հասնել գնալ տուն, հաց ուտել եւ վերադառնալ։ Ահա, իսկ հա Փարիզում շոքեխաշած գայլաձուկ են տալիս աշակերտներին, տապակած կանաչ լոբի եւ փարիզյան սունկ, ինձ թվում է հրաշալի լանչ է։ Lambert's are Francia. Եվս մի ֆրանսիական շքեղ լանչ, բրինց, սալմոն, ձուկ, ռատատուի, մի կտոր հաց, աղցան, նարինջ եւ դոնաց։ Իսկ ահա Բամակոյում տալիս են տապակած դոնատներ, սակայն գրեթե բոլոր աշակերտները նախընտրում են լանչը տանը անել։ Բուենոս Այրեսում Արգենտինա կարտոֆիլ եւ տապակած մսով կարկանդակ, ինչպես նաեւ հացով եւ ձվով տապակած հավի մսով բրինց։ Բարսելոնայում, որը գտնվում է Իսպանիայում, բանջարեղենային ապուր են տրամադրում աշակերտներին՝ տավարի կրծքամիս, աղցան, մի կտոր հանց, նարինջ կամ բանան եւ իհարկե ջուր։ Իսկ իսպանական մեգալ քաղաքում Մադրիդում ձվածեղ, բանջարեղենային ապուր, բանանի յոգուրտ եւ ջուր։ Լանդոնում աշակերտներին է տրամադրվում մակարոնով փլավ, թարմ բրոկոլի, մի կտոր հաց եւ սեզոնային թարմ մրգերից պատրաստված աղցաններ։ Հին Հավանա, Կուբա, բրինց, հավի քրոկետներ, մի կտոր թարո, բույսի արմատ, դեղին ոլորով ապուր, տապակած բանան եւ նարնջի հյութ։ Իսկ ահա Կիտոյում, որը գտնվում է Էկվադորում, խոզապուխտով, խոզապուխտ են տալիս լոլիկով եւ հազարի տերևներով սենդվիչ, բնական հյութ եւ խնձոր։ Սինգապուրում թարմ պատրաստված առողջարար աղցաններ են տալիս, բացի այդ օրը մի քանի անգամ աշակերտները ուտում են միրգ, տնական հաց, լոբազգիներ, ապուր եւ գարի։ Ռավալպինդիում, որը գտնվում է Պակիստանում, աշակերտների մեծ մասը տնից են ուտելիք բերում։ Սովորաբար նրանք ուտում են ձու, հավի միս, հաց, բրինց կամ մակարոն։ Ջամու, Հնդկաստան, կառավարական դպրոցի երեխաները շարքով կանգնած սպասում են անվճար տրվող ուտելիքին, այն է քաղցր բրինց։ Իսկ Հաջակարտայում հարգելիներս, որը գտնվում է Ինդոնեզիայում, տալիս են բրինց, մսով ապուր, թոֆու եւ թարմ բանջարեղեն։ Սիեթլ, Միացյալ Նահանգներ, տապակած հավի մսով սենդվիչ, եգիպտացերնով աղցան, թարմ գազար եւ պահածոյացված տանձ կամ խնձորապուր, այսպես է տարբերակը, ինչպես նաեւ Սիեթլում տալիս են լանչի մեկ այլ տարբերակ՝ հավի մսով աղցան, մի կտոր հաց, թարմ կարմիր բիբար, բոլոր եգիպտացորեն լոբի եւ համեմով սոուս։ Ինձ թվում է բոլոր այնինչ որ կարդացին հրաշալի ուտեստները լանչի։ Գրեթե բոլորը։ Այո, դե բացի քաղցր բրինցից։ Ա, դա հաճելի չի։ Դե կարծում եմ հատկապես շարք կանգնել հերթով սպասել կառավարական անել դպրոցում, շարքով սպասել, որ վերջում քաղցր բրինց տան։ Ինձ թվում է այդքան էլ հաճելի։ Այդ երկրներում բրինձը հարգի ուտեստ է։ Այո, իհարկե։ Չինաստան, Պակիստան, Հնդկաստան։ Այո։ Եվ այսպիսով հարգելիներս, այս բաժնում էլ պատրաստել էինք այսքանը, իսկ հիմա շարժվում ենք առաջ, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերով, քանի որ եթերում, քանի որ հաջորդ մեր բաժինը Տատիկի դեղատոմսն է։ Գնացինք։
Սիրելի հեռուստադիտողներ, եկանք արդեն տատիկի դեղատոմս բաժնին հասանք եւ տատիկը արդեն իր սրտանց խորհուրդներն է տալիս, օգտակար խորհուրդներն է տալիս եւ այս անգամ տատիկը մտածում է մեր սրտի աշխատանքի մասին եւ ասում է Բալես, քեզ մի քանի բանը պետք է սրտի աշխատանքը բարելավելու համար եւ առաջին արևածաղիկն է օգնությանացնում եզրային ծաղկաթերթերը մանրացրեք 30 գրամ նրանից լցրեք 600 մգ եռացաջրի մեջ 5 րոպե եփեք 1 ժամ թրմեք, քամեք, խմեք 200 շական միլիգրամ օրը 3 անգամ ուտելուց 1 ժամ առաջ։ Էդգար, ի՞նչ սիրում ես։ Մեծ սիրար չեմ, բայց հաճույքով ուտում, եթե լինում է։ Այո, ես ասում եմ, դու պետք է սկսես օգտագործել ճիշ եւ բոլոր նրանք, ովքեր որ չեն օգտագործում, քանի որ հատկապես Սիրանի ճիշ։ Քանի որ պարտադիր չէ հենց կոնկրետ հիվանդություն ունենալ, որպեսզի օգտագործել չրեղենները, այնպես որ հարգելիներս, իմանալով հանդերձ, որ դրանք շատ օգտակար են, պետք է փորձենք մեր սննդակարգի մեջ ներառել։ Եվ ահա թե ինչ է առաջարկել մեր տատիկը, որպեսզի սրտի աշխատանքը բարելավվի։ Այսպիսով, Սիրանի ճիշ։ Աղացեք ու խառնեք 100 գրամ ծիրանի ճիշ ու 3 կիտրոն կեղևի հետ առանց կորիզի։ Կերեք 100-ական գրամ օրը 3 անգամ ուտելուց 1 ժամ առաջ 1 թեյի գդալ մեղրի հետ։ Եվ հաջորդ բաղադրատոմսը վերաբերում է եղևնուն։ Եղևնի մանրացրեք 25 գրամ եղևնու ասեղիկներ, 20 գրամ մասուրի սերմ առանց կորիզի եւ 10 գրամ սոխի կճեպ։ Բաղադրիչները լցրեք 1.5 լիտր եռացաջրի մեջ, 15 րոպե եփեք փակ վիճակում, 8 ժամ թրմեք տաք տեղում, խմեք օրվա ընթացքում։ Շարունակեք երկու շաբաթ կրկնեք 3 օր անց, բուժման ընդհանուր տևողությունը 3 ամիս է։ Մեր տատիկը, քանի որ երբեք մեզ չի ստում, մենք համոզված ենք, որ այս անգամ նա եւս ճիշտ խորհուրդներ է ուղարկել մեզ, եւս ճիշտ բաղադրատոմսեր է ուղարկել մեզ, այնպես որ փորձեք այս 3-ից 1-ը եւ հաստատ դուք կզգաք տարբերությունը։ Վերադարձել ենք տաղավար մեր սիրելի հեռուստադիտողներ, գտնվում ենք այսօրվա մեր եթերաժամի վերջին բաժնում եւ այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու ամենահետաքրքիր դպրոցները աշխարհում, որտեղ անգամ դուք կցանկանայիք սովորել։ Եվ այսպիսով առաջինը այսպես է կոչվում՝ գրասենյակի նման դպրոց, որը գտնվում է ԱՄՆ-ում, Օհայոում։ Այս դպրոցը դասասենյակներ չունի, հիմնական սենյակը գրասենյակի տեսք ունի, որը բաղկացած է 300 խցիկներից, այսինքն 300-ը դա պայմանավորված է աշակերտների քանակով, եթե այն լինի 350 աշակերտ, ապա կլինի 350 խցիկ։ Այնտեղ յուրաքանչյուր աշակերտ ունի իր սեփական համակարգիչը։ Խցիկ ասածը ի՞նչ է։ Գրասենյակների տեսքը պատկերացնում ենք։ Հենց այդ նույն տեսքով է, այսինքն այո, մեծ դասասենյակ է, առանձնացված փոքրի խցիկներով այդտեղ նստում են մեկական աշակերտ, որոնց առջև կա համակարգիչ, նրանք սովորում են այն, ինչ ցանկանում են, նրանք առաջնորդվում են այն պլանով, ինչ որ ցանկանում են, եւ միայն ուսուցիչները նրանց մոտենում են այն դեպքում, երբ որ նրանք ունեն օգնության կարիք։ Եվ իհարկե այս դեպքում շատ ճիշտ է ասել Ջետեր Աշանն հավաքում։ Այո, տեսնենք թե ինչ ասում։ Այո, սա գուցե շատ հետարքիր է թվում, բայց գուցե վերջում շատ ավելի ողբերգական վիճակ։ Այո, իհարկե կարող է լինել, սակայն ինձ թվում է ինչ որ ձևով կկառավարվի իհարկե նրանց աշխատանքը, որպեսզի համակարգչով։ Այսինքն այդ մտածողը նաև կմտածի նրանց։ Այո, իհարկե, որ համակարգչով նրանք չկատարեն այն, ինչ այդ պահին իրենց հետաքրքրում է, այսինքն գիտելիքի հետ կապված ինչ որ գործողություն պետք է ունենան։ Հաջորդ դպրոցը գտնվում է Սան Ֆրանցիսկոյում, Կալիֆոռնիայում, ասա մի տեղ է, որտեղ աշակերտներին թույլատրում են անել ամեն բան, բացառապես շատ հետաքրքիր է, եւ այստեղ նրանք կարող են տեխնիկա կոտրել, կարող են ցեխոտվել, կեղտոտվել, մի խոսքով այն ամենը, ինչ երեխաներին արգելում են տանը, ծնողները, այստեղ նրանք ամեն ինչ կարող են անել ուսման հետ զուգահեռ։ Էդգար, դու քո երեխաներին կուղարկեիր այդպիսի դպրոց։ Իհարկե չէ։ Այս դումը յուրաքանչյուր։ Որովհետև գալու եմ, գուցե արդեն դա բնավորության գիծ դառնալ եւ շամփիկին տան արդեն անել։ Եվ ինձ դումը շատ անբարենպաստ պայմաններ կստեղծի դասից հետո տանը։ Երրորդը հարգելիներս հետեւյալն է, ամենավառ տարական դպրոցը, որը գտնվում է Շվեդիայում, Ստոկհոլմում։ Ավանդական գրադարանների փոխարեն այս յուրօրինակ դպրոցն ունի տարբեր գործառույթների համար օգտագործվող ուսումնական միջանցքներ, որտեղ մեդիա ներկայացումներ է հարկավորանել։ Կան նաեւ անհատական ուսուցման համար նախատեսված տարածքներ, բացի այդ, բոլոր միջանցքներում գործում է Wi-Fi եւ միջանցքները հարմարեցված են, որպեսզի երեխաները այդտեղ նստեն եւ ինտերնետով զբաղվեն այն գործողությամբ, ինչը որ նրանք ցանկանում են, եւ նրանք պարզաբանում են սա նրանով, որ երեխաներին չստիպելով նրանք ավելի շատ բան կսովորեն, քան թե ստիպելով։
Հաջորդ արդեն չգիտեմ ինչպես ասեմ, ավելի տխուր կարծում վիճակ է, չնայած երեխաների համար դա դրախտ է, բայց կարծում եմ ծնողները կան հանգստանան այսպիսի տեղ, եթե իրենց երեխաները սովորեն դպրոց առանց առարկաների, Տորոնտո, Կանադա, այս դպրոցում ուսուցիչները աշակերտներին կարող են միայն օգտակար խորհուրդներ տալ, բայց ոչ դիպել ինչ-որ բան, անգամ այստեղ չկա տնային աշխատանք ասված հասկացողությունը, ընդհանրապես խորհուրդներ են տալիս, օգնում են նրանց ավելի կրթված դառնալ, կախված իրենց տարիքից աշակերտները հաճախում են միայն այն դասերին, որոնցով հետաքրքրված են, նրանք նաև ազատ են որոշել ինչպես անցկացնել իրենց դպրոցական օրը, այսինքն դպրոց չեն գնում են ուղղակի ժամանակ, այո ժամանակ, հաջորդը սիրելիներս ամենականաչ դպրոցը Ֆրանսիայում թերևս այս տարբերակը ինձ շատ է դուր եկել, քանի որ նա համարվում է վառ տարբերակ դպրոցի ուղղակի իր արտաքին տեսքով, քանի որ նույն դասերը, նույն խստությունը, ամեն ինչը գործում է, ուղղակի արտաքին տեսքը տարբեր է, այդ դպրոցը ամբողջովին կանաչապատված է եւ նրա յուրաքանչյուր քառակուսի մետրը այնպիսի տպավորություն է թողնում, կարծես մարգագետին լինի, եւ տարվա տակ եղանակին դասերը անցկացվում են բացօթյամ։ Հրաշալի։ Այո, այս դպրոցը այս տարբերակը թերևս իսկապես հրաշալի է։ Դա շատ լավն է։ Դպրոցը, որտեղ բացակայում են ճնշումն ու սթրեսը, Էսպո Ֆինլանդիա, մի քիչ Տորոնտոյի նման է, դասերի ընթացքում աշակերտները կարող են նստել այնտեղ, որտեղ ցանկանում են, եւ անգամ խոսել ընկերների հետ, եթե օգնած են կարող են պարկել հարմարավետ բազմոցին, դասասենյակներում դրական եւ հանգիստ մթնոլորտ է տիրում, դպրոցն ունի գրադարան, մարզասրահ, դահլիճ եւ երիտասարդական ակումբ։ Եվ վերջինը հարգելիներս մասնագիտական դպրոց, որը գտնվում է ԱՄՆ-ում Ռոտկղզում, հենց սկզբից աշակերտները սովորում են այն, ինչը նրանց իսկապես դուր է գալիս, մասնագիտական ճիշտ կողմնորոշումներ են նրանք ստանում, նշանակում է, որ երեխաները սովորում են միմիայն այն, ինչը նրանց մասնագիտությանը հետագայում իսկապես պետք է գալու։ ԱՄՆ-ում կրթական այս ծրագրով են առաջնորդվում շուրջ 55 դպրոցներ, ուղակի ինձ հետաքրքրում է այն փաստը, եթե երեխան հաճախում է առաջին դասարան, նա ինչպես կարող է իմանալ, թե տարիներ անց ինչ մասնագիտությամ նա պետք է շարունակի, որ ստանա կոնկրետ այդ կրթությունը։ Ինձ թվում է, ինչ որ չափով նաև բթացնում են երեխաներին ուղղորդելով միայն մի ուղությամբ։ Հատկապես մասնագիտություններ կա, որ մարդիկ ընտրում են հենց 17-րդ դասան, 12-րդ դասան ավարտելուց հետո, առանցքապես հասկանում են, որ իրապես սա իրենցն է, բայց այդ դեպքում արդեն մարդու համար այնքան նա համտանում է մի բանի մեջ, որ եթե անգամ ուրիշ տաղանդ ունի, չի կարող զարգանալ, մնում է նույն ձև։ Այո։ Եվ այսպիսով հարգելիներս այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, մնացեք միշտ Ֆորտունա մարզայինի եթերում, հիշեք, որ բացսենյակից միշտ ձեզ ժպտալով բարձր տրամադրություն է հաղորդվում, մենք ձեզ շատ ենք սիրում եւ մենք գիտենք, որ դուք էլ մեզ եք սիրում, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, ցտեսություն։ Եվ ես մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր ուսուցիչներին, այսօր կարող եք, եթե ունեք դեռ հեռախոսը համարը, զանգել ուսուցիչին շնորհավորել, կարծում եմ նա իրեն շոյված կզգա, հատկապես իր նախկին աշակերտներից, նախկին սաներից լսած գնահատականից։ Այսքանը կարծում ենք, մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդ անգամ։